այսպիսի խոցելի մեկնարկային դիրքով հնարավոր չէ անաչառ եւ սկզբունքային դատախազ լինել։ Գուցե այս պատկերն ու տխուր հետևանքները չունենայինք, եթե գոնե ժողովրդավարության պատրանք ստեղծելու նկատառումով վարչապետի անմիջական խորհրդականը, որը դուք էիք, չառաջադրվեր գլխավոր դատախազի պաշտոնում։ Ավելի քան ակնհայտ է, որ ձեր նշանակումը հաշվարկված քայլ է, կառուցված ձեր քաղաքական կողմնակալության և թիմային շահերը սպասարկելու պատրաստակամության վրա, ինչը խանգարում է ձեզ գոնե մասամբ կանխել Հայաստանի հեղինակությունը վարկաբեկող բացահայտ քաղաքական հետապնդումները, կախյալ դատական համակարգը, ոստիկանության խոշտանգումներն ու բռնաճնշումները, կամայական ձերբակալությունները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ոտնահարված իրավունքները, վարչական ռեսուրսի ցինիկ չարաշահումը, սրանք բոլորը հանցակազմ նկարագրող սահմանումներ են, արձանագրված միջազգային վերջին զեկույցներում, որոնց համաձայն դատական համակարգի անկախությունը 7-ից 2.75 է գնահատվել, իսկ քրեական և քաղաքացիական գործընթացների անկախության ապահովումը հնարավոր 4-ից 1։ Դուք փորձում էիք դատական վիճակագրության ընտրանքային և հատվածական մեկնաբանությամբ արդյունավետ աշխատանքի պատրանք ստեղծել, սակայն այդ վիճակագրության մի զգալի հատված որևէ առնչություն չունի ձեր սահմանադրական ռեազորությունների և անմիջական գործառույթների հետ։ Իսկ ահա ձեր հաղորդման մեջ Արմեն Աշոտյանի գործով բացահայտ սուտ տեղեկությունների զետեղումը թույլ է տալիս բարձրաձայնել ձեր աշխատակազմի ոչ կոմպետենտության և քաղաքական կախվածության մասին։ Հուսամ, որ խմբագրել եք այդ հատվածը։